Քաղաքացիներն ամեն օր չեն դիմում նոտարներին ու քկակ մարմիններ, դա է պատճառը, որ արդարադատության նախարարության իրականացած բարեփոխումները ուշ են հայտնի դառնում հանրությանը։ Այս կարծիքին է արդարադատության նախարարի տեղակալ Արա Մորբելյանը։ Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիայի կողմից գործարկվող Շիրակի հակակոռուպցիոն կենտրոնի կազմակերպած միջոցառման ժամանակ արդարադատության նախարարի տեղակալը ներկայացրեց նոտարական քկակ մարմիններում, ԴՀԿ ծառայությունում, քրեակատարողական ծառայության և պետական ռեգիստրի գործակալության ոլորտներում իրականացվող բարեփոխումները։ Բարեփոխումները իրականում 3 տարբեր կոմպոնենտից են բաղկացած, մի մասը դա օրենսդրական բարեփոխումներն են, որը իր մեջ ենթադրում է ընթացակարգերի պարզեցում, ընթացակարգերի հստակեցում, ընթացակարգերի օպտիմալացում, այդ թվում նաև հաշվի առնելով էլեկտրոնային հնարավորությունները այսօր տեղեկատվության փոխանակման։ Երկրորդը բուն էլեկտրոնային կամ կառավարման համակարգերի ներդրումն է, որը հնարավորություն է տալիս գործընթացներ այլ ավելի արագացնել և սրա հիման վրա օրենսդրությունը փոխել, և երրորդ կոմպոնենտը դա իրազեկման ուղղված գործողություններ են։ Միջոցառմանը ներկա են Շիրակի մարզի նոտարներ, իրավաբաններ ու փաստաբաններ, ներկայացուցիչներ և ապաշտպան կազմ մայրկերպություններից, պետական մարմիններից։ Խնդիրը մեկն է՝ վերհանել ոլորտի խնդիրները և տեղեկացնել բարեփոխումների մասին, որովհետև շատ դեպքերում նաև մեր քաղաքացիները իրազեկված չեն։ Շիրակի հակակոռուպցիոն կենտրոնի համակարգող Գայանե Գևորքյանը ներկայացրեց կենտրոնի արձանագրած խախտումներն ու քննարկվեց լուծման տարբերակներ։ Ցավոք պետք է նշեմ, որ թագծառայության հետ կապված փողոքները ամենաշատն են և քանակությամբ և բազմազանությամբ, որը վերաբերում է հիմնականում այն հարցին, որ կատարողական թերթը երբեմն եղել է դեպքեր, որ երրորդ ժամկետի խախտմամբ է կատարողական վարույթ հարուցվել։ Արդարադատության նախարարության կողմից իրականացվող բարեփոխումների ընթացքից գոհեն պետական մարմինների աշխատակիցները, սակայն առաջնային հարցերից մեկը դեռ լուծված չէ՝ ցածր աշխատավարձերի խնդիրը։ Ես համարում եմ, որ հանրապետությունում ԿԿ-բաժինների մասնագետների պետերի աշխատավարձը ամենացածրներից մեկի մեջ է մտնում։ Իմ մասնագետը ստանում է 35,000 դրամ աշխատավարձ, հետո այս 10,000-ը, որ ավելացրեցին, դարձավ 45,000։ Գյումրիի ԿԿ տարածքային բաժնի պետ Եղեգնույն Խաչատրյանը հույս ունի, որ մինչև թոշակի տարիքի անցնելը բարձր աշխատավարձ կստանա։ Նախարարի տեղակալը խորհուրդ տվեց սպասել, հարցը քննարկվում է արդարադատության նախարարությունում։